Դանելյան քիչ առաջ շուրջ կես ժամ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապյանը մեզ համոզում էր, որ թոշակների, այսպես ընտրություններից 3 ամիս առաջ բարձրացնելը դա այսպես ասած ընտրակաշարք չէ, ընտրողների քվեի վրա ազդելու, այսինքն այսպես ասած, եւ իրենք սա արել են, որովհետեւ չգիտեմ ինչ որ տվյալներ են ստացել, որ Հայաստանի տնտեսությունում լավ վիճակ է եւ այդ պատճառով էլ իրենք գումարներ ունեն, որպեսզի ընտրություններից 3 ամիս առաջ բարելավեն իրենց սիրելի տատիկների եւ պապիկների կենսամակարդակը։ Համոզվեցիք։ Իսկ թվում է համոզիչ չի, որովհետեւ տեսեք, ինչ էր ասում ընդդիմությունը տևական ժամանակ։ Տարիներ շարունակ ազգային ժողովի ամբիոնից կներեք այս արտահայտ մեռանք ասելով, որ այն մեր հայրենակիցները, որոնք որ ծայրահեղ աղքատության մեջ են, եւ հիմնականում դա վերաբերվում է մեր տատիկ պապիկներին, կենսաթոշակային տարիք ունեցող մեր հայրենակիցներին, այդ գումարը բավարար չի, որ մարդը կարողանա միջին սպառողական զամբյուղ ապահովել, չի կարող ապահովել։ Ինչ են հակադարձում ես, նախ ասում էին, որ սկզբից ասում էին, որ մենք գումարի խնդիր չունենք, հետո ասեցին, որ դե 10,000 դրամ մտանք ինչ անի, դե 10,000 դրամ որտեղ է ծախսելու, հետո տեսան, որ բուռն արձագանք կա եւ մեր հայրենակիցները ուղակի զայրույթից, այսպես ասած, իրենց չեն կարողանում զսպել իրենց զայրույթը, որ ինչի մասն է խոսքը, կոմունալ վճարները, մենակ կոմունալ վճարները որ տան, են իրենց ուտելու հնարավորություն, սնվելու հնարավորություն անգամ չի լինելու։ Եվ այս թանկացումները, որ այս տարիների ընթացքում կատարվել է, տեղի ունեցել, այդ ինդեքսավորման գործընթացը չի արվել։ Մենք ինչ ենք ասում։ Ասում ենք ինչքան որ թանկանում, այդ թանկացմանը զուգահեռ բարձրացվի մեր կենսաթոշակայինների թոշակները, բայց չարեցին, այդ ճանապարհով չգնացին։ Հետո տեսան, որ բուռն արձագանք կա, այո, հատկապես պարգևատրումների, տեսան բուռն արձագանք կա, տեսան, որ համատարած դժգոհություն կա, նախընտրական է շրջանում, ես ձեզ հավաստիացնում եմ, սա ամբողջությամբ տեղավորվում է նախընտրական իրենց տրամաբանության մեջ, փորձում են մոլորության մեջ գցել եւ այս բարձրացումը մեր հայրենակիցների քթից հանելու են։ Ոնց որ միշտ ա եղել։ Թանկացումներով կոմունալ վարձերը կթանկացնեն, գույքը հարկը թանկացրել են, ելի են թանկացնում, այնտեղ առաջին անհրաժեշտության պարենային ապրանքները չեն թանկացել, դուք չեք տեսնում մեր խանութներում ինչա կատարվում։ Պարոն Դանելյան, այս քայլերը ինչի մասին են խոսում, իրենք անհանգստություն այո, ունեն անհանգստություններ, իրենց նաև հատուկ ծառայությունները ես համոզված եմ, որ այդ զեկույցները տրամադրում են մեր հայրենակիցների դժգոհության, սա փորձում են փոքր ինչ մեղմել, բայց կրկնում եմ, դա որևէ մի էական, այսինքն լուծում, խնդրի գլոբալ լուծում չի տալու, որովհետև միջին սպառողական զամբյուղը մոտ 80,000 դրամ է կազմում։ Այդ այն ամենամինիմալի մասին է խոսքը։ Այդ էլ լա հարցական այդ 80,000-ի մեջ այդ մարդը կարող է ինչ որ կերպ տեղավորվել։ Ես համոզված եմ, որ չի կարող։ Ընտրությունների նախաշեմին էլ ինչ կարող են այսպեսի պոպուլիստական քայլեր անել, այսպես մարդկանց սիրտը շահելու համար, ինչ կարող են անել։ Չէ, պոպուլիստական քայլ, ասում եք պոպուլիստ։ Ինչ էր խոսում էկոնոմիկայի նախարարը։ Ասում մենք չլինենք, խաղաղություն չի լինելու, թրիփ չի լինելու, հաց ու ջուր չի լինելու, ես չգիտեմ ինչ չի լինելու, այսինքն մենք կանք, ուրեմն ամեն ինչ լավ է, մենք որ չլինենք, ոչ մի բան լավ չի լինելու, ծնելիությունը չի լինելու, չգիտեմ, ոչ մի բան չի լինելու, էլի, ասենք իրանք են, էլի, որ այդ ամեն ինչը սենց ապահովում են, բայց որ իրանք կային պատերազմը կար, պատերազմ են բերել, իրանք կային աղքատությունը չի նվազել, իրանք կան, կա անորակ ասֆալտ, որ մեր քաղաքացիները ամեն անգամ գնում են եւ այդ փոսերի մեջ տեսնում են, էլի, որ իրանք կան, ինչա կատարվում իրանց մեքենայի հետ, իրանք մաշկի վրա դա զգում են։ Մեր հայրենակիցները այլ ինձ մաշկի վրա զգում են օրեցօր փոքրացող հայրենիքի սահմանները։ Մեր հայրենակիցները ամեն օր զգում են իրենց մաշկի վրա արդեն պատերազմական գոտուն բնորոշ, մարտադաշտի վերածված համայնքները, որտեղ ամեն մեկի ձեռը զենք կա, զինամթերք կա, ամենուր թմրանյութերի տարածում եւ
մարտաֆիլմ հիշեցնող, մարտադաշտ հիշեցնող Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքներ ու համայնքներ։ Նկարներում կադրային փոփոխություններ են եղել երեք, Այո։ ազատվել են պաշտոնյաներ, նշանակվել այլ պաշտոնների, արդյոք սա այդ ձեր թված ամեն ինչի հետևանք է։ Ես չեմ հասկանում, դա պաշտոնանկություն է, թե պաշտոնի բարձրացում է, թե օրինակ ինչ է նշանակում, մի պաշտոնից մարդկանց հանում են, տանում են մեկ այլ պաշտոնի։ Դա ինչի ցուցիչ է։ Եթե այդ մարդիկ լավ են կատարել իրանց ծառայությունը, թող, հա, ախեք հանում, կամ որ հանել եք, ինչի համար եք տարել ուրիշ պաշտոնի դրել։ Որն է դրա իմաստն ու տրամաբանությունը, որ օրինակ Արմավիր քաղաքի վարչության պետին ԱԱԾ հանեցին, ոստիկանության պետին հանեցին, դրանով կրիմինալ վիճակը փոխվեց, չփոխվեց։ Գիտեք ինչի՞ց է խնդիրը գալիս։ Խնդիրը գալիս է նրանով, որ իրավապահ համակարգը զբաղված է ընդդիմադիրների եւ ընդդիմախոսներին հալածելով, գաղտնալսելով, իրենց անկողին մտնելով, լոգարաններ մտնելով, դրանով է զբաղված։ Ով հետ ինչ սուրճ է խմել, ինչքան է զրուցել, օպերատիվ ամբողջ համակարգը զբաղված այդ խնդիրներով։ Վհուկների որսով է զբաղված։ Մեր որդեկորուց ծնողների ծեծելու գործով է զբաղված։ Այն օրը, որ մեր որդեկորուց ծնողները ծեծվեցին Եռաբլուրում, այդ օրը պիտի պաշտոնանկություններ կատարվեր։ Այն օրը, որ նռնակներ գծվեցին եւ նաեւ այդ դերակատարների կողմից հենց ազգային ժողովի հարակից հատվածում նռնակներ գծեցին եւ մեր հայրենակիցները հաշմանդամության կարգեր տարբեր ձեռք բերեցին եւ երջանիկ պատահականության փառք տիրոջը որ զոհեր չեղան, այդ ժամանակ պիտի որ ժամկետանց միջոցներ էին կիրառել, այդ ժամանակ պիտի պաշտոնանկություններ լինեն։ Պաշտոնանկ եղավ ամիսներ անց։ Ամիսներ անց պաշտոնանկ կարող է լինի այլ հանգամանքներով պայմանավորված, որ իր հրահանգները հավուր պատշաճի չի կատարել կամ շատ կներեք էլի ոչ թե խնդիրը նրանում է թե իրենք լավ ու վատ են կատարում, այլ խնդիրը այլ հարթության մեջ է։ Ինքը տեսնում է, որ վիճակը անկառավարելի է, կրիմինալ եւ փորձում է խաբության նոխազներ ինչ որ մարդկանց արդեն երևի իրենք ժամկետ անց են, ժամկետը լրացել եւ ժամկետ անց են, ասի ես չեմ մեղավոր, մեղավորը վարչության պետն է, մեղավորը չգիտեմ, միտեղ Ուչեսկովին է, միտեղ այն մեկն է, ես չեմ մեղավորը, բայց խնդիրը համակարգային լուծման կարիք ունի։ Ասում եմ, մատաղսենուտը նստած է թմրանյութերի վրա, մի որոշակի հատված, եւ մենք տեսնում ենք թե ինչ է կատարվում կրթական համակարգում։ Նարկոտիկ խաղային խաղադրույքներ, ահագնացող տեմպեր եւ ի վերջո ունենք այս պատկերը։ Գողության դեպքերի խայտարակ մի պատկեր, ասում եմ մեր քաղաքացիները չեն վստահում իրավապահ համակարգին։ Եթե մարդ հաղորդում է ներկայացնում հանցագործության մասին եւ 5-6 անգամ հաղորդում ներկայացնելուց հետո սայլը տեղից չի շարժվում, մարդը 7-րդ անգամ ինչի՞ պիտի հաղորդում ներկայացնի հանցագործության մասին։ Դիցուկի ես իմ մեքենայի պարագայում այրման փորձ, մեքենան ջարդելու փորձ եւ իմ ուրեմն մեքենայի հետ կապված նաեւ արգելակների հետ կապված խնդիր, այդ խնդիրները որևէ մի լուծում չեն ստացել։ Էլ չեմ ասում մի քանի անգամ մեքենան թալանելու մասին։ Այդ ես որ որոշակի առումով հանրային դեմք եմ կամ պատգամավոր եմ կամ չգիտեմ ինչ որոշակի առումով ճանաչելիություն ունեմ։ Բայց այն հասարակ քաղաքացին ո՞նց անի, որ անընդհատ թալանվում է եւ ասում են չեն վստահում մեր քաղաքացին։ Ես շատ քաղաքացիներ գիտեմ, որ ասում են, բայց ես քանի անգամ հաղորդում եմ ներկայացրել հանցագործության մասին, ուր են մեղավորները։ Ես ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել։ Արդյոք այն շրջանակները, որոնք տարբեր կերպ փոխկապակցվում են ԿՊ պաշտոնյաների հետ, այդ մարդկանց քրեական գործերը ինչ տեղում է։ Թե դուք պետք է անպայման սրբազան հայրերին թիրախավորեք, տարեք հանիրավի տարիներով բերթերում պահեք, բայց ուր են այն մարդիկ, որոնց հետ տարբեր գործեր կար։ Կային կոռուպցիոն հարցեր, կային նույն այդ թմրամիջոցների հետ կապված հարցեր, զենք զինամթերքի հետ կապված հարցեր, ծեծուջարդի հետ կապված հարցեր ու նման այլ հարցեր։ Եվ անպատժելիության մթնոլորտում ունենք այն, ինչ որ հիմա ունենք։ Եվ այս կոսմետիկ ինչ որ փոփոխությունները որակական արդյունք բնականաբար չեն տալու, որովհետև էլի իրենց սրտի ուզած յուրայինը գալու էլի պաշտոն զբաղեցնի, որովհետև ոչ թե պրոֆեսիոնալ է, այլ
ԿՊ սրտին եւ քիմքին հաճելի անձնավորություն է։